Uçak yürütücüleri Doktor Profesör Vladimir Petrosyan. Շատ շնորհակալ եմ, որ քնքիր անգամ ձեր հանդիպում ենք եւ ունկնդրելու ենք ձեր ելույթը։ Այս անգամ ձեզանից ուզում ենք խնդրել խոսել մայիսյան ապստամբության մասին։ Եվ այդ ընթացքում եթե լինեն որոշ հարցեր, նաեւ կուղենք ձեզի։ Շնորհակալություն պրոֆեսոր, համեցեք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն այս հնարավորությունը ընձեռնելու համար։ Մինչև խոսքը սկսելը ուզենայի մի անձնական բնույթի մասին երկու նախադասություն ասել։ Այո, համեցեք։ Ես հիշում եմ իմ ուսանողական տարիներին լավագույն դասախոսներից մեկին նշանավոր հայկաբան, հայագետ Մորուս Հասրացյանի խորհուրդը։ Նա ասում էր, դառնալու եք պատմաբաներ, թե ուշադրությունը դարձրեք, թե ինչու հսկայածավալ տարածքներ ունեցած Հայաստանը ի վերջո եկել ասել է մի փոքրիկ տարածքի վրա, ինչու ենք ունեցել տարածքային կորուստներ, որոնք են դրանց պատճառները, միթե միայն օտարերկրյա արշավանքների արդյունքներ դա, թե ուրիշ այլ խնդիրներ կային։ Ես իմ ամբողջ պիտական գործունեությամբ զբաղվել եմ հենց այս առումով, այդ պատճառով էլ և գուցե հենց դրա համար էլ ես ի սկզբանե, երբ սկսել եմ ուսումնասիրել մեր ժողովրդի պատմությունը, ինձ համար կարևոր եմ համարել ուշադրություն դարձնել այն հարցերին, թե ինչու մեր պատմության ընթացքում կատարված անհաջողությունները, դժբախտությունները, ինչու են տեղի ունեցել, որոնք են դրանց պատճառները, միթե միայն արտաքին ներխուժած թշնամիների ձեռքի գործներ, ներքին պատճառներ չկային արդյոք։ Այս տեսակետով ես միշտ ղեկավարվել եմ և հաճախ ինձ մեղադրում են, քննադատում են, որ ես միայն մեր պատմության վատ էջերի վրա եմ ուշադրություն դարձնում։ Այդպես չէ, հիմա ուզում եմ հրապարակապ պատասխանել, որ ես անդրադարձել եմ նաև և անդրադառնում եմ մեր ժողովրդի պատմության լավագույն, մեր ժողովրդին պատիվ բերող հաստերի լուսաբանման։ Բայց դրա հետ միասին իմ ուշադրության կենտրոնում են եղել նաև մեր ունեցած անհաջողությունները։ Այս խնդրում եմ ընդունեք իբրև պատասխան իմ բոլոր այն քննադատներին, որոնք իմ այս տեսակետին չեն համաձայնվում։ Հիմա Մայիսյան 1920 թվականի Մայիսյան շարժման մասին։ Թող ունկնդիրին զարմանալի չթվա, եթե ես իմ խոսքը սկսեմ հիշելով նշանավոր Պողոս Նուբարին և գրող Ավետիս Ահրոնյանին։ Գուցե հարցնեք, թե ինչ կապ ունեն այս երկու գործիչները 1920 թվականի մայիսյան իրադարձությունների հետ։ Պատասխանում եմ այդ հարցին, հարկ եմ համարում հատկապես դա ընդգծել, որովհետև առանց այդ երկու անձանց գործիչների փոխհարաբերությունները
գործնեությունը բացահայտելու իմ համոզմամբ հնարավոր չէ օբյեկտիվ գնահատական տալ 1920 թվականի մայիսյան իրադարձություններին։ Իմատ կարող եք հարցնել, թե ինչ չէ նկատի ունեք, այդ հարցը տվեք ինձ։ Այո, համեցեք, այո։ Հայտնի է, որ Պողոս Նուբարը ղեկավարում էր արևմտյան հայերի, արևմտյան Հայաստանի հայ բնակության խնդիրներով, ղեկավարում էր հայոց համագումարը, ազգային համագումարը և դիվանագիտական բանակցություններ էր վարում խոշոր պետությունների ղեկավարների հետ, ճանաչելու արևմտահայերի իրավունքները։ Նա չասա որևէ հաջողության։ Այդ ընթացքում Հայաստանում հրճակվեց առաջին հանրապետությունը, որի ներկայացուցիչը եվրոպական բանակցություններում նկատի ունեմ Սևրի բանակցությունները, Սևրի դաշնակիրը, հայկական պատվիրակությունը Հայաստանի կառավարության ղեկավարում էր Ավետի Սահրոմյանը։ Հենց սկզբից այս երկու գործիչների միջև հաստատվեց ոչ բարեկամական հարաբերություններ։ Հարաբերությունները գնալով խորանում էին այն աստիճանի, որ ձգտում էին մեկը մյուսին շարքից հանել։ Պողոս Նուբարին չհաջողվեց հասնել իր նպատակին, Ավետի Սահրոմյանը կարողացավ նրան մեկուսացնել։ Եվ երկու նամակ այս առումով, որոնք այդ երկու նամակը Ավետի Սահրոմյանը ուղարկել է Հայաստանի կառավարությանը, մեկը 1919 թվականի օգոստոսին, մյուսը 1919 թվականի հոկտեմբերին։ Ինչ էր գրում այդ նամակներում։ Ավետի Սահրոմյանը հայտնում էր, որ Պողոս Նուբարը եվրոպական տերությունների ղեկավարների մոտ Հայաստանի Հանրապետության դաշնակցական կառավարությանը վարքաբեկում է, հայտարարելով, որ դաշնակցական կառավարությունը բոլշևիկյան կառավարություն է, որ այդ կառավարությունը դեմ է ռամկավար կարգերին և խորհուրդ է տալիս ամեն միջոց ձեռնարկեք, որպեսզի Պողոս Նուբարի այդ բամբասանքը ազդեցություն չունենա եվրոպական պետությունների ղեկավարների մոտ, որ եվրոպական պետությունների ղեկավարները, որոնք որոշելու են Հայաստանի ճակատագիրը, համոզվեն, որ Հայաստանի դաշնակցական կառավարության մեջ ոչ միայն բոլշևիկներ չկան, այլ առհասարակ այդ կառավարությունը դեմ է և բոլշևիկներին, և սովետական Ռուսաստանին։ Վճռականորեն խորհուրդ էր տալիս Ալեքսանդր Իվանովիչին գրած նամակներից մեկում նոյեմբեր ամսին. «Արեք այնպես, որ մենք Եվրոպայում խոսելու տեղ ունենանք»։ Այսինքն, այլ խոսքով ասած, Ավետի Սահրոմյանը խորհուրդ էր տալիս դիմել այնպիսի միջոցների, մի առիթ գտնել,
առիթ օգտագործել այնպիսի միջոցների դիմել, որպեսզի եվրոպական տերությունները համոզվեն, որ Հայաստանում բոլշևիկյան իշխանություն չկա. Ինչ հիման վրա էր դա ասում, այսինքը ինչ երևույթներ էին տեղի ունենում կուսակցության ներսը, որ նման մի տպավորություն էր թողել։ Ուրեմն ոչ մի տեղեկություն չկա, բոլոր կոնֆերանսների, միջազգային կոնֆերանսների նյութերը հրատարակված են, որտեղ Կողոս Նուպարը հանդես էր գալիս որպես արևմտահայերի ներկայացուցիչ, պատասխանում էր Ֆրանսիայի, Մեծ Բրիտանիայի, Իտալիայի ղեկավարների հարցերին, ոչ մի տեղ իր պաշտոնական խոսքերի մեջ, պատասխանների մեջ, Կողոս Նուպարը երբեք չի օգտագործել այն տեսակետը, թե Հայաստանում իդեպես դաշնակների գոյություն ունի բոլշևիկյան իշխանություն։ Ես չեմ հանդիպել։ Այո։ Հիմա եթե իրավունք տաք, հարգելի պրոֆեսոր, մենք ապստամբության նախադրյալները կամ ինչ գործոններ պատճառ դառան, որ նման մի ապստամբություն առաջանա, եթե անդրադառնաք դրան, եթե համաձայնեք։ Իհարկե, ուրեմն իմ ասածը նշանակում է հետևյալը, իբրև եզրակացություն, Ավետիս Ահարոնյանը Փարիզից ցույցում էր տալիս ձեռնարկել այնպիսի միջոցներ, որպեսզի Եվրոպայում Հայաստանի դաշնակցական կառավարությունը չհամարեն բոլշևիկյան։ Սա հանձնարարություն էր, սա պահանջ էր, և Հայաստանի կառավարությունը առիթ էր փնտրում այդ խորհուրդը, այդ պահանջը կատարելու։ Երբ տեղ ունեցավ այդ առիթը, նախ մի երկրորդ վկայությունն էլ հիշեմ, հետո անցնենք առաջ։ 1919 թվականի նոյեմբերի վերջին անգլիացի գնդապետներից մեկը Հայաստանի արտաքին գործերի նախարարին ուղարկած նամակում հայտնում է բրիտանական զորքերի հրամանատարի տեսակետը և ցուցումը այն մասին, թե ըստ տեղեկությունների Ալեքսանդրապոլում գործում է բոլշևիկյան կոմիտե և անգլիացի գեներալը պահանջում է Հայաստանի կառավարությունից վճռական միջոցներ ձեռնարկել Ալեքսանդրապոլում գործող բոլշևիկյան կոմիտեն վերացնելու համար։ Այսպիսով մի կողմից Փարիզից Հայաստանի կառավարությանը խորհուրդ էր տալիս միջոցներ ձեռնարկել, որպեսզի չիմանան, չմտածեն, որ դաշնակցական կառավարությունը բոլշևիկյան է, մյուս կողմից է անգլիացի գեներալը Հայաստանի կառավարությանը պահանջ ներկայացնում վերացնել Ալեքսանդրապոլի բոլշևիկյան կոմիտեին։ 1920 թվականի մայիսի 1-ին Հայաստանի կառավարությունը որոշեց առաջին անգամ տոնել մայիսի 1-ը։ Ցույցը կազմակերպեց Երևանում, հավաքվել էր հսկայական բազմությունում։ Ինքը Ալեքսանդր Խատրիսյանը վկայում է, որ ցուցարարների շարքերի մեջ երևում էր այն ավտոմեքենան, որի վրա պակցված էր Լենինի նկարը։ Սակայն, հիշում է Ալեքսանդր Խատրիսյանը, այդ ցույցի ժամանակ տեղ ունեցած ելույթներում բոլշևիկներից ոչ մեկի ելույթը չի թողել որևէ ազդեցություն։ Ցույցը մայիս 1-ին կառավարության կազմակերպած ավարտվել է խաղաղությամբ, բայց դրանից ոգևորված
Մայիսի 3-ին Երևանում զգալիորեն պակասեցվում է բնակչությանը տրվող հացաբաժինը։ Առավոտյան, երբ որ գնորդները մոտենում են խանութներին, տեսնում են չափից ավելի պակասեցված հացաբաժին, և Երևան քաղաքի կանայք ցույց են կազմակերպում բողոքելով այդ իրողության դեմ։ Ոչ միայն բողոքում են, այլև ավելում են Աստափյան փողոցի վրա գտնվող հացի փռերն ու հացի խանութները։ Այստեղից էլ սկսվեց մայիս 1-ին ելույթները։ Մյուս կողմից 1920 թվականի ապրիլի 28-ի բոլորովին խաղաղ պայմաններում Ադրբեջանում հաստատվել էր սովետական իշխանություն Ռուսաստանի աջակցությամբ։ Իմիջայլոց, երբ Կարմիր բանակի 11-րդ բանակի զրահապատ գնացքը հասնում է Բաքու, կառավարությունն արդեն ինքնակամ հրաժարվել էր և իշխանությունը հանձնել էր Կամոտ Պետրոսյանի գլխավորած խմբին, ինչեր որ դիմավորեցին սովետական ուժերին։ Հայաստանում բոլշևիկները, որոնք այդ ժամանակ շատ թույլ էին, կարծում էին և հավատում էին և շատ էին ցանկանում, որ ինչպես Ադրբեջանում խաղաղ կերպով իշխանությունը հանձնվեց սովետներին, այսինքն նորից Ադրբեջանում, Ադրբեջանը դարձավ սովետական Ռուսաստանի դաշնակից, այդպես էլ մտածում էին, որ հնարավոր է Հայաստանում էլ նույնը տեղի ունենա։ Սկսվեցին հուզումներ այդ պահանջով։ Ովքեր էին այդ հուզումներին մասնակցում? Սովորական գյուղացիները, ծառայողները, զինվորների խմբերը, որոնք բացարձակապես զզվել էին դաշնակցական կառավարության վարած քաղաքականությունից։ Ես անցյալ անգամ ակնարկեցի խմբապետների չարագործությունները, որոնք մասսայական բնույթ էին տերում։ Կառավարությունը իր տված ոչ մի խոստում չկարողացավ կատարել, ոչ սովը հաղթահարվեց, ոչ քաղաքու կանոնը վերականգնվեց, ոչ հանցագործությունները կանխվեցին, բացարձակապես ոչինչ չէր արվում, խոսքերը շատ էին, խոստումները նույնպես, ժողովուրդը զզվանքից դուրս էր եկել այդ իշխանության քաղաքականության դեմ։ Այն տեսակետը, որ մայիսին տեղի ունեցել ապստամբություն, այդպես էին արտահայտում սովետական շրջանում որոշ պատմաբաններ, դաշնակցական հեղինակները, գաղափարախոսները, մայիս 1-ին ցույցերը համարում են բոլշևիկների կազմակերպած դավադրություն անկախ Հայաստանի դեմ։ Այդ երկու տեսակետներից ո՞րն է ճիշտը, ո՞րն է արդարացված։ Բնակչության մեծամասնության զզվանքը որևէ կապ չուներ այդ երկու հասկացությունների հետ։ Հետաքրքիր է ասել, որ մայիսի 7-ին Ալեքսանդրապոլում շատ խաղաղ պայմաններում այնտեղ գտնվող Վարդան Զորավար ջրահապատ գնացքը միացավ բնակչության պահանջին, այստեղ գործող բոլշևիկները ստեղծեցին հեղկում, հռչակեցին սովետական իշխանություն մայիսի 10-ին և իրենց գործը համարեցին ավարտված։ Կառավարությունը նրանց դեմ ուղարկեց զոր։ Ոչ մի դիմադրություն ցույց չտրվեց, որովհետև զինված չէին։ Եվ Վարդան Զորավար ջրահապատ գնացքը
Եվ ցույցերի մասնակցող, այդ ցույցերի ղեկավարությունը իրենց վրա վերցրած բոլշևիկները հանձնեցին իշխանություններին։ Այդպես եղավ նաև բոլոր վայրերում։ Ոչ մի տեղ զինված դիմադրություն չի եղել։ Նույնիսկ Կարսում շատ զինվորներ իրենց ուսադիրները նետում էին մի կողմ և միանում էին բողոքող ժողովրդի։ Ինչ էին պահանջում։ Պահանջում էին կարգուկանոն, պահանջում էին հաց, պահանջում էին պայքարել սովի դեմ։ Այս էր մայիսյան ելույթների իրություն։ Եվ այս առիթը օգտագործվեց, որպեսզի Ավետիս Արոնյանի խորհուրդը և պահանջը կատարվեր։ Եվ բոլոր վայրերում տեղ ունեցած խաղաղ ցույցերը ճնշվեցին դաժանությամբ։ 300 մարդից ավելի սպանվեց։ Չխնայեցին նաև 1918 թվականի մայիսին Սարդարապատի ճակատամարտում հաղթանակ կերտած մահապարտների գնդի այն զինվորներին, որոնք Կարսում միացել էին ցուցարարներին։ Խաղաղ ցույցեր էին ամենուրեք տեղ ունենում, ամենուրեք։ Ժողովուրդը պաշտպանում էր այն լոզունգները, որոնք հրճակվում էին, որն էր դաշինք Սովետական Ռուսաստանի հետ, բարեկամություն Սովետական Ռուսաստանի հետ և նրա օգնությամբ հաղթահարել երկրի ստեղծված ծանր վիճակը։ Սա ժողովրդի պահանջն էր։ Այս ամենին ավելացրած մեկ անգամ էլ եմ ուզում ձեռնել. Ժողովրդի զզվանքը դաշնակցական կառավարության հենարան խմբապետների և մաուզերիստների գործադրած բռնությունների դեմ։ Չներեք, ուղղակի դաշնակցության ղեկավարությունը ինչ հեռանկար էր տեսնում, այսինքն անգլիացիներին սիրաշահելով կամ եվրոպական եկեցի սիրաշահելով, հեռանկարը որն էր, այսինքն ապագան ինչպես էր տեսնում Հայաստանին, եթե չէր ուզում դաշիկ կնքեր Ռուսաստանի հետ։ Մի օրինակ բերեմ ձեր հարցին պատասխանելու համար։ 1920 թվականի մայիսի 13-ին Թիֆլիսում Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչ Տիգրան Բեկզադյանը հանդիպել է ամերիկյան գեներալի հետ, հասկելի է, նրան ներկայացրել է Հայաստանի վիճակը և ասել է հետևյալը, որ երկրում սով է, եթե այսօր մեր միակ բարեկամ Ամերիկան մեզ չօգնի, ապա երկրում կուժեղանա բոլշևիկյան ազդեցությունը, այսինքն Ռուսաստանը։ Եվ Բեկզադյանը հայտնում է իր խոսքերը, որ Հայաստանի կառավարության միակ հույսը իր միակ դաշնակից Ամերիկայի հետ է կապված և խնդրում էր ամեն ինչ անել, որպեսզի Հայաստանում բոլշևիկները իդեմս Ռուսաստանի իշխանության չգան։ Սին հույսեր էին։ Ամերիկան այդ ժամանակ բանակցություններ էր վարում Գախնի, Կեմալի հետ, ինչպես նաև եվրոպական պետությունները, մեր առաջին հանրապետության ղեկավարները Երևանում նստած անտեղյակ էին այդ արմնից, բայց դրան նրանց փոխարեն Փարիզում գտնվող Ավետիս Արոնյանը անպայման գիտեր այդ ամենի մասին, բայց ոչ մի քայլ չդեռնարկեց։ Նրան ավելի շատ հետաքրքրում էր Պողոս Նուբարին մեկուսացնել և իր փառասիրությանը հաղորդ տալու համար հասնել նրան, որ միայն ինքը ստորագրի Հայաստանի Հանրապետության անունից Սևրի դաշնակից։
Այդպես է եղավ։ Այդ ինչ է պատճառը, կներեք, որ դաշնակցության ղեկավարները, երբ որ նկատում են, որ Ամերիկան չի օգնում սովի վերումով Հայաստանին, ինչու չեն հրաժարվում Ամերիկայի, օրինակ, հիմա դաշին կգեր Ռուսաստանի հետ կամ հրաժարվեին այդ քաղաքականությունից։ Ինչու չեն այդ գործն անում, ինչ էր իրենց հեռանկարը, ինչ էր իրենց գաղապարը, երբ որ տեսնում են Ամերիկան չի օգնում։ Հիմա թվականը չեմ հիշում, կարծեմ 1960-ական թվականներին էր, Բեյրութում լույս տեսավ Ալեքսանդր Խատիշյանի հուշագրությունների գիրքը, Հայկական Հանրապետության, Հայաստանի Հանրապետության ծագումն ու զարգացումը, այդպիսի վերնագրով էր։ Այս գրքի վերջում հրապարակված է հետևյալ միտքը, որ 1920 թվականի մայիսին ճիշտ կլիներ Հայաստանում հրճագել սովետական կարգեր, միանալ սովետական Ռուսաստանի և դրա շնորհիվ հնարավոր կլիներ պահել հայկական տարածքները, ոչ թե թողնել, որ Թուրքիան նվաճեր։ Ահա ամբողջ, այսինքն հետին թվով դաշնակցության ղեկավարները հասկացան, որ միակ փրկությունը Ռուսաստանն է։ Իսկ 20 թվականին նրանք այնքան էին խորացրել իրենց հակասությունը Ռուսաստանի հետ, այնքան էին խորացրել իրենց թշնամանքը Ռուսաստանի հետ, որ, ինչպես ասում են, երեսատեղ չունեին Ռուսաստանին դիմելու։ Որովհետև 1918 թվականի Բաթումի բանակցությունների ժամանակ սովետական Ռուսաստանը պահանջել էր, որպեսզի իր ներկայացուցիչը մասնակցեր այդ բանակցություններին։ Տվյալ դեպքում սովետական Ռուսաստանի ներկայացուցիչը լինելու էր Կովկասի գործերով արտակարգ կոմիսար Ստեփան Շահումյանը։ Մեր դաշնակցական ընկերները վճռականորեն մերժեցին սովետական Ռուսաստանի մասնակցությունը։ Սովետական Ռուսաստանը հայտարարեց, եթե իրեն իրավունք չի տրվում, հնարավորություն չի տրվում մասնակցել Բաթումի բանակցություններին, ապա Սովետական Ռուսաստանը չի ճանաչելու Հայաստանի անկախությունը։ Եվ զավեշն այն էր, որ գտնվելով Պոլսում, Արոնյան ու Խատիշյանը խնդրում էին Բեռլին մեկնող Թալյատին, թե միջնորդել Բեռլինում գերմանացիների առջև, որպեսզի նրանց միջոցով Սովետական Ռուսաստանը ճանաչի Հայաստանի անկախությունը։ Թալյատն ասում էր, այո, դա հնարավոր է, որովհետև գերմանացիները հացը ստանում էին Ռուսաստանից և կարող էին Ռուսաստանի հետ այս հարցում համաձայնության գալ, բայց այդպես չեղավ, Սովետական Ռուսաստանը չէր ճանաչում Հայաստանի անկախությունը հենց այն բանի համար, որ հնարավորություն չտվեցին իրենց ներկայացուցիչին ներկա լինել այդ բանակցություններին։ Սովետական Ռուսաստանի ներկայացուցիչ Ստեփան Շահումյանի փոխարեն մասնակցում էր գերմանական կայսրության ներկայացուցիչ Լոսևը և Շուլենբուրգը, որ հետո դարձավ Սովետական Միությունում Գերմանիայի դեսպան։ Ուրեմն հիմնական պատճառը սա էր, ընդ որում մեր առաջին հանրապետության ղեկավարները հպարտանում էին, որ իրենք այն երկրների թվում են, որոնք կռվում են Սովետական Ռուսաստանի դեմ։ Այսինքն դեր միտքը այն է, որ եթե այն ժամանակ դաշին կնքեին Ռուսաստանի հետ, Սովետական Միության հետ, հնարավոր էր պահել Կարսը և հայկական որոշ տարածքներ, այո։ Այո, գիտեք ինչ, Սովետական Ռուսաստան այդ ժամանակ խնդիր չէր դրել Հայաստանը դարձնել սովետական։ Սովետական Ռուսաստանի արտաքին քաղաքականության նպատակը Հայաստանի նկատմամբ հետևյալն էր. Իդեմս Հայաստանի տեսնել բարեկամ երկրի։ Սա պաշտոնապես հայտարարվում էր Կոնկուսի կենտրոնի քաղաքբյուրոյում բազմաթիվ անգամ քննարկվել այս հարցը, և
միշտ ներշվել է Հայաստանում սովետական կարգեր հաստատելը։ Միշտ համաձայն էին սովետական Ռուսաստանում, իդեմս Հայաստանի տեսնել բարեկամ երկրի, ուրիշ ոչինչ։ Եվ մայիսին, եթե մեր դաշնակցության ղեկավարները մի քիչ խելացի լինեին եւ ինքնուրույն ու շատ կախված չլինեին անտանտի երկրներից, կարող էին գնալ այդ քայլին եւ ապահովել Հայաստանի ապագա գոյությունը։ Չգնացին։ Վերջերս հերոստատեսությամբ լույս էր խոսում էր Հայաստանի անկախության գաղափարախոսներից մեկը, անդրադարձել է այս խնդրին եւ ասաց հետեւյալը. Եթե 20 թվականի մայիսին մենք ընդունեինք սովետական իշխանությունը եւ ձեռք բերեինք Արևմտյան Հայաստանի տարածքները Ռուսաստանի շնորհիվ, բայց դրանով մենք կկորցնեինք մեր անկախությունը, ուրեմն միշտ մեր քաղաքական հայրերին, ինչպես ասում են, միշտ հետաքրքրել է անկախությունը նպատակը, ոչ թե միջոց։ Ուրեմն եթե դուրս է գալիս, եթե Հայաստանը ստանար անկախ տարածքներ, Բիթլիսը, Վանը, Ռուսաստանը խոստանում էր կարսը միացնել Հայաստանի, մենք հետո առիթ կլինի այդ մասին կխոսենք, այսի պայմաններում մեզ ի՞նչն էր հարկավոր։ Մեզ հարկավոր էր տարածք, որ ժողովուրդը կարողանար ապրել, բայց չէ, չգնացին դրան։ Այսինքն այդ գաղափարը այսօր էլ է արծարծվում, որ դա կվնասեր մեր անկախությանը։ Այսինքն կվնասեր մեր անկախությանը, եթե Հայաստանը դառնար սովետական։ Իսկ հիմա շատ ներողություն, ես ընդհանրապես չեմ սիրում առօրյա քաղաքականությամբ զբաղվել, մեղադրում էի, որ սովետական Հայաստանը կախված է Մոսկվայից, անկախ երկիր չէր։ Այո, ճիշտ է, Մոսկվան մեզ գումար էր տալիս եւ պարտավորեցնում էր կառուցել այսքան քանակությամբ դպրոց։ Տարվա վերջին Մոսկվայից հանձնաժողովը ժողովը գալիս եւ ստուգում էր, արդյոք նախատեսված ծավալով դպրոցները, բնակելի տները եւ այլն կառուցվել են թե ոչ։ Հիմա որևէ օրինագծում մի ստորակետ փոխելու համար անկախ Հայաստանի կառավարությունը պետք է դիմի Վենետիկի հանձնաժողովին, Եվրոխորհրդին, համաշխարհային վալյուտայի կազմակերպությունը մեզ վարկ է տալիս։ Մենք չենք տեսնում այդ վարկը, այդ վարկով մի գործարան կառուցվել է, մի բնակելի շենք կառուցվել է, աղետի գոտին վերականգնվել է, չէ, բայց այս մասին ոչ մի խոսք։ Հիմա պետք է ներողություն, համեմատենք, երբ ենք մենք անկախ, լսում եմ ձեզ, խնդրեմ։ Այո, ուրեմն դաշնակցության ղեկավարներից նշում եք, որ հետագայում շատերը հասկացան իրենց սխալը, ասենք դա փաստացի իրենք արտահայտվել են տարբեր տեղեր, կարող եք մի քանի անուններ նշեք, որ այդ սխալը իրենք գիտակցեցին, բայց հետագայում ավելի ուշ։ Առաջինը Քաջազնունին, իր հայտնի գրքով դաշնակցությունն այլևս անելիք չունի։ Երկրորդ արդեն ես վկայաբերեցի Ավետի Ալեքսանդր Խատիշյանի ուշագրությունների գիրքը, դրանք բավական են այդ համատարած հակառուսական քարոշության պայմաններում այդ երկու գնահատականը։ Այդ խովի պայմաններում ինչպես էին այդպիսի քաղաքական գործիչներ ակնկալում Ամերիկայից, Եվրոպայից, որ կարողանան իրենց տնտեսությունը վերականգնեն կամ օգտավետ օժանդակեն, և ինչպիսի տնտեսական վիճակ էր տիրում, միթե նրանք չէին կարող տեսնել այդ օբյեկտիվ իրավիճակը։
Գիտեք, եվրոպական պետություններից ոչ մեկը արտաքուստ մեզ քաղաքական խոսքեր են ասել. Խոսքերից այն կողմ գործ չի եղել. Մեզ ոչ մեկը գործնական օգնություն ցույց չի տվել. Բացարձակապես չկա այդպիսի փաստ. Ուղարկում էին ալյուր, ուղարկում էին որոշ սննդամթեր, բայց դա այն օգնությունը չէր. Մենք չստացանք որևէ աջակցություն. Մեզ օգտագործում են միայն մի դեպքում. Հայաստանը դարձնել Ռուսաստանի դեմ մղվող պայքարի գործիք. Եվ դաշնակցության ղեկավարները շատ հանգիստ տրվեցին դրան։ Այս է, եւ Մայիսյան խաղաղ ցույցերը դաժանորեն ճնշելու փաստը դրա մասին է վկայում։ Տեսեք, ոչ մի տեղ զինված դիմադրություն չի եղել, ոչ մի տեղ զինվորները զինված չեն եղել, որոնք իրենց ուսադիրները պոկել գցել են, բացարձակապես, ոչ մի տեղ, բայց տեսեք, թե ինչպիսի դաժանությամբ մարդկանց սպանեցին, ոչնչացրեցին։ Ես ուզում եմ միայն մի օրինակ բերել, որ հիմա ես հիշում եմ և պատկերացնում եմ Հայաստանը Լենք Թեմուրի ժամանակներում։ 1920 թվականի մայիսի 19-ին դաշնակները բռնել էին Նոր Բայազետի Տեղկոմի նախագահ Հովհաննես Սարուխանյանին։ Հիանալի անձնավորություն, հայրենիքին, Հայաստանին, իր ժողովրդին նվիրված մի մարդ, որը հավատում էր, որ կարելի է խաղաղ ցույցերով հասնել Հայաստանում սովետական կարգերի հրշակմանը և այդ միջոցով սովետական Ռուսաստանին մղել, որպեսզի նա վերադառնա Հայաստան։ Արդեն Ադրբեջանում սովետական կարգեր հաստատելու միջոցով Անդրկովկաս նորից վերադարձել է Ռուսաստանը։ Եվ Հովհաննես Սարուխանյանը ջերմ ջատագովն էր դրա։ Բռնեցին, պատկերացրեք, նրա ձեռքերը կապեցին երկու խմբապետներ, ձեր հեծած, արագ քարշ տվեցին ձերով, արագ ֆիլմերում տեսել եք, այդպիսի պատկերներ երբեմն ցույց են տալիս մոնղոլ թաթարների, Լենք Թեմուրի արշավանքների օրերին, այդպես քարշ տալով, ջարդը փշուր անելով, բերում են Նոր Բայազետի փողոցներով անց են կացնում, այստեղ կոտրում են արդեն ջարդոփշուր եղած Հովհաննես Սարուխանյանի ոտքն ու ձեռքերը, տանում են, ցում են բանտ, երկու օր հետո, իբր թե Երևան դատի տանելու պատրվակով, տեղափոխում են և ճանապարհին դաժան խոշտանգումների ծեծի ենթարկելով սպանում են։ Ինչ էր արել այս Հովհաննես Սարուխանյանը։ Միայն կանեցել էր իր ժողովրդի վիճակի լավացնելը, միայն կանեցել էր վերացնել երկրից այդ թափթփուկների ավազակությունները։ Այսպեսի այդ պանյատը բոլշևիկ կամ այդպեսի քաղաքական ուժեր խաղան բարձրացրեցին կամ սպանվեցին։ Մինչև այսօր հայտնի չէ, թե բոլշևիկներից քանի մարդ է սպանվել, որովհետև այդ թիվը հրապարակված չի և հայտնի չէ, բայց հայտնի է, որ 46 հոգու բոլշևիկների ենթարկեցին դատի, այդ թվում Գևորգ Ղարիբջանյանը, Սարգիս Մուսահելյանը,
մի ուրիշներ։ Արագ շտապ կերպով դատեցին, շատ արագ։ Դատարանում վերջին խոսքը ասել է Բագրատ Ղարիբջանյանը։ Այդ ճարած գյուղ կացածին երից Բագրատ Ղարիբջանյանը։ Ես հրապարակել եմ նրա վերջին խոսքը։ Իսկական հեղափոխականի, իսկական իր ժողովրդի նվիրված մարդու խոսքը, ինչ էր ասում։ Նա ներկայացնում է ստեղծված վիճակը, այդ ստեղծված վիճակի պայմաններում զզված ժողովուրդը դուրս էր եկել բողոքի, և բոլշևիկները ստիպված անցել են այդ բողոքող ցուցարարների գլուխ։ Ուրիշ ոչ մի քայլ չեն արել բացարձակապես։ Մի հատ ուրիշ հարց էր, որ հետաքրքրում է, ուրեմն դաշնակցությունը մի քիչ մտավախություն ունեին, որ կորցնեն և այդպեսի դաշնակի չլնեն այլ բոլշևիկները կամ սովետական Ռուսաստանը, նաև իրենց տապալի կամ ձերբակալի և այլը։ Այսինքն որտեղից էին կարող վստահ լինել, որ իրենք դաշինք են կնքելու Ռուսաստանի հետ և իրենց ոչ ոք վտանգ չի սպառնալու և կարող են նաև մասնակից լինել ապագա իշխանության հետ դաշնակցված ուրեմն սովետական Ռուսաստանի հետ։ Սովետական Ռուսաստանի արտաքին գործերի ժողկոմը Չիչերին է և նրա տեղակալ Լևոն Կարախանյանը, միշտ արտահայտվել են բարեկամաբար Հայաստանի նկատմամբ, միշտ, հաշվի չառնելով, որ Հայաստանում ղեկավարում են Ռուսաստանի նկատմամբ մեղմ ասած բացական վերաբերմունք ունեցող կառավարության ղեկավարները։ Սովետական Ռուսաստանը երբեք չնամական դիրք չի բռնել սովետական ընդհանրապես Հայաստանի նկատմամբ։ Ես չեմ կարող ձեզ այսօր ասել, որ կա այդպիսի փաստ։ Ես շատ հանգամանորեն ուսումնասիրել եմ Մոսկվայի կենտրոնական բոլոր արխիվները, Լենինի արխիվը, Ստալինի անձնական արխիվը։ Ես չեմ հանդիպել որևէ փաստի, որ սովետական Ռուսաստանը չնամական վերաբերմունք ունենար Հայաստանի նկատմամբ։ Տեսեք, 1917 թվականի դեկտեմբերի 31-ին ընդունվեց Թուրք-Հայաստանի մասին սովետական Ռուսաստանի ժողով խորհրդի դեկրետը, որը հրճակում էր Արևմտյան Հայաստանի անկախությունը։ Ուրեմն եվրոպական պետությունների ղեկավարները սակարկում էին, ինչպես վարվել Արևմտյան Հայաստանի հետ, ոնց կիսել։ Սովետական Ռուսաստանի կառավարությունը հայտարարեց Արևմտյան Հայաստանի անկախություն։ Կարող էին օգնել, որպեսզի այդ դեկրետ իրականանար։ Դեկրետի իրականացման պատասխանատվությունը դրված էր Ստեփան Շահումյանի վրա։ Ոչ ոք չի կարող Շահումյանի հայրենասիրության վրա կասկածել։ Դաշնակները պարտավոր էին Շահումյանին օգնել, չարեցին, ընդհակառակը։ Վրացյանը Արևմտյան Հայաստանի անկախությունը հռչակող սովետական Ռուսաստանի դեկրետը համարեց անհեթեթություն։ Ավետիս Ահարոնյանը համարեց թյուրիմացություն։ Ուրեմն առաջին խոշոր պետությունը, որ ընդունի Արևմտյան Հայաստանի անկախությունը, ըստ դաշնակցության այս երկու ղեկավարների թյուրիմացություն էր և պիտանի չէր օգտագործման։ Ավելին, սովետական Ռուսաստանը այդ դեկրետը մտցրեց սովետական Ռուսաստանի առաջին սահմանադրության մեջ։ Այսինքն, դա նշանակում էր, որ սովետական Ռուսաստանը սահմանադրորեն ճանաչում էր Արևմտյան Հայաստանի անկախությունը։ Սրանից ավելի ի՞նչ էինք ուզում, երբ որ Արևմտյան Հայաստանում կանգնած էր ռուսական զորքը։ Ինչալոց դեկրետ խաղաղության մասին սովետական Ռուսաստանը պահանջում էր գրաված բոլոր տարածքներից հանել օտարերկրյա զորքեր։
Այդ նշանակում էր, որ արևմտյան Հայաստանից էլ պետք է հեռանային ռուսական զորքերը։ Բայց որպես բացառություն Լենինը համաձայնվել էր, որպեսզի արևմտյան Հայաստանից ռուսական զորքերը չհեռանային, որովհետև ընդունվել էր դեկրետը արևմտյան Հայաստանի անկախության մասին։ Առանց ռուսական զորքերի ներկայության այդ անկախությունը հնարավոր չէր հռչակել, որովհետև եթե ռուսական զորքերը հեռանային, նրանց փոխարեն գալու էին թուրքական զորքերը։ Ռուսաստանը հասկանում էր այդ բանը։ Այո, դաշնակցական ղեկավարները հետագայում այս սխալին էլ անդրադառնում են և ընդունում են, որ սա իրենց կողմից թույլտրված սխալ է եղել։ Դժբախտաբար ընդունեցին, բայց հետո իրենց ընդունած սխալը մոռացան։ Անցան արտասահման և սկսեցին սովետական միության, սովետական Հայաստանի դեմ ճշմարտական գործողություններ։ Փաստեր կան, արձանագրություններ կան, ես այդ բոլոր նյութերը հրապարակել եմ իրենց բնագրերով, ոչ մի տեղ արդարանալու ոչինչ չունեմ։ Այո, բայց ընդունեցին, որ դա իրենց կողմից նաև թույլ տրված սխալ է եղել, այդ պատմական այդ պահը իրենք են պատճառ դարել, որ կործվել է և մենք կործեցինք բավականի մեծ տարածքներ։ Այն դաշնակցության այն անդամները, որոնք իսկապես հայրենասեր մարդիկ էին, որոնք ղեկավարում էին միայն ու միայն մեր ժողովրդի շահերով, իհարկե հասկանում էին, որ մեզ առաջնորդին անհրաժեշտ է մեր պատմական տարածքները ունենալ մեր ձեռքում։ Իսկ նրանք, ովքեր որ չէին հասկանում, ասում էին, թող լինի փոքրիկ Հայաստան, միայն թե անկախ լինի։ Այո։ Պրոֆեսոր Պետրոսյան, շատ-շատ շնորհակալ ենք, վստահ ապագայում նաև պետք է խնդրենք ձեզանից, որ տարբեր թեմաներով մեզ հետ զրուցեք և ունենաք արտադրություն։ Շատ շնորհակալություն ենք հայտնում և առողջություն մենք ցանկանում ձեզ։ Շատ շնորհակալություն ձեզանից։ Շատ իբրև ավարտ իմ խոսքի ասել եմ։ Այժմ լրանում է մայիսյան իրադարձությունների 100 ամյակը։ Սա դաս է մեզ համար, դաս է այն պատճառով, որ մեզ հարկավոր է միմյանց նկատմամբ թշնամի չգտնել։ Այսօր Հայաստանում, եթե որևէ մեկը ինչ-որ քայլ է կատարում, մեկը տեսար, մեկը ելույթ է ունենում և նրան անվանում է թշնամի։ Մայիսյան դեպքերի դասը մեզ համար շատ ուսանելի է։ Մտածել աշխատավոր ժողովրդի մասին, հոգ տանել նրա բարօրության համար և տանելի պայմաններ ստեղծել հետագա գործության համար։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, շատ շնորհակալություն և հաջողություն։